Ողջույն սիրելի ընկերներ, ողջույն սիրելի բարեկամներ եւ մեր սիրելի հետեւորդներ։ Ձեր հետ Doctors Room հաղորդումն է, բժիշկ Դավիթոնյանը եւ KPI Consulting-ը։ Հիշում եք, մի քանի ժամանակ առաջ մենք հաղորդում ունենք վաղաժամ սերմնաժայթման մասին, ահա լինքը։ Անցեք, նայեք, բացմի թողեք։ Իսկ այսօր խոսելու ենք վաղաժամ սերմնաժայթման ամենագլխավոր պատճառներից մեկի մասին, դա կարճ սանձիկն է։ Ինչ է կարճ սանձիկը, ինչպես հասկանաք, որ այն ունեք եւ ինչպես է այն բուժվում։ Իսկ մինչեւ այս գեր թեմային մենք անդրադառնանք, դուք պետք է բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ մեր սոցիալական ցանցերին, որ ձեր փորիկը այլևս չցավի։ Իսկ մենք գնացինք։ Դե ինչ, նախորդ հաղորդմանը մենք խոսել էինք նրա մասին, որ վաղաժամ սերմնաժայթքում ունի մի շարք պատճառներ։ Հորմոնալ շեղումներն են դրանք, բորբոքային պրոցեսներն են, հոգեցին խնդիրներն են կամ սեռական կյանքի անփորձությունը։ Բայց կա մի պատճառ, որը շատ-շատ է հանդիպում նամանավանդ Հայաստանում, դա կարճ սանձիկն է։ Ընդհանրապես ընդունված է, որ եթե կա վաղաժամ սերմնաժայթքում եւ կարճ սանձիկի խնդիրը պետք է շատ արագ լուծվի, քանի որ նրա լուծելով կարող են խնդիրները ահագին, այսպես կոչված, փակել։ Ինչպես հասկանալ, կա կարճ սանձիկ թե չէ։ Սանձիկը դա առնանդամի գլխիկը եւ մաշկը միացնող այն թելն է, այն որ միֆ կա, որ այդ թելը պետք է առաջ սեռական հարաբերության ժամանակ կտրվի։ Ոչ, դա այդպես չի, այնպես բան չկա։ Вот это поворот. Ինչպես հասկանալ, լավ, հստակ կարճ սանձիկի համախտանիշ կա մարդու մոտ, թե չէ։ Եթե երեքսած վիճակում առնանդամը չի բացվում կամ գլխիկը կախվում է ներքև, ապա մենք ստեղ կարող ենք մտածել, որ գործունենք կարճ սանձիկի հետ։ Հիմնականում խնդիրը բնածին է հանդիպում ու բոլոր տարիքում ուղեկցում է տղամարդուն։ Ինչև են պահը, երբ նա կվիրահատվի։ Կարճ սանձիկի ունեցող տղամարդիկ հիմնականում նաև ունենում են վաղաժամ սերմնաժայթքում, ընդհանրապես նրանց համար սեռական հարաբերությունը լինում է ցավոտ, եւ այդ ցավը դիսկոմֆորտը բերում է նրան, որ առաջինը կարճ սանձիկը կարող է պատրվել, երկրորդը ցավոտությունը կարող է բերել էրեկտիլ դիսֆունկցիա։ Իսկ ինչպես լուծել կարճ սանձիկի հարցը։ Այն պետք է վիրահատվի, կատարվում են հատումներ, դրվում են կարեր եւ սանձիկը երկարում լայնանում է եւ հնարավորություն է տալիս առանց ցավի բացել առնանդամի գլխիկը եւ այդ թելը չի խանգարելու ոչ մի ոչ մի պրոցեսին եւ պաստիպենի կվերանա նաեւ վաղաժամ սերմնաժայթքումը։ Вряд ли кто-то из вас может этим похвастаться. И я не могу. Ինչպես պատրաստվել վիրահատությանը։ Վիրահատությունը հիմնականում կատարվում է տեղային եղանակով, թելիկի երկու մասերից ինսուլինային ասեղներով սրսկվում է լիդոկային կամ այլ ցավազրկող տեղային, ապա կատարվում են կտրվածքները եւ դրվում են կարերը։ Հիվանդը, եթե առավոտյան վիրահատվում արդեն մի քանի ժամից կարող է գնա տուն, իսկ տուն գնալուց հետո 1-2 օր պետք է այցելի վիրակապություններ։ Հիմնականում ցանը ֆիզիկական աշխատանք եւ սեռական հարաբերություններ մոտ 2 շաբաթ արգելված են լինում։ Դրանից հետո վայելեք նա զդարովյա ձեր նոր սանձիկը։ Դե ինչ սիրելներս, այսօր այսքաններ Doctors Room Jan Greg-ից գիգանտ հաղորդում է ձեր հետ բժիշկ Դավիթ Տոնյանն էր։ Բոլոր հարցերով նմանատիպ դուք կարող եք դիմել ինձ, իդեպետ վիրահատությունը ես նույնպես կատարում եմ։ Բոլոր մնացած հարցերով կարող եք զանգահարել Instagram-ում նշված համարով։ Ինչպես նաև եթե դուք նոր ընկերություն եք, որ պետքա մարքեթինգ արի կամ անհատ բժիշկ եք, որ ուզում եք, որ ձեր Instagram-ով, YouTube-ով, Facebook-ով ինչ-որ մեկը զբաղվի, դիմեք KPI Consulting-ի։ Ես հոմ գիտեմ, թե իրենք ինչքան լավն են։ Դե ինչ սիրելիներս, այսօր այսքաններ ձեր հետ բժիշկ Դավիթ Տոնյանն էր, KPI Consulting-ը եւ Doctors Room-ը։ Առողջ եղեք։